Թարմ էր դա դիահերձարանների հետ կապված, երբ որ նախարարը հայտարարեց, որ պարտադիր չի բոլոր տեղերում ունենալ դիահերձարան, մենք տրանսպորտի ծախսերն ենք հոգում։ Ինչ է կատարվում այս պահին այդ ոլորտում։ Այո, վերջին մի քանի ամիսն են այդ լուծումը տվել, մինչև այդ լուծումներ չի եղել։ Դիակի տեղափոխումը կատարում են անվճար, այսինքն կատարում է տվյալ տարածաշրջանի շտապօգնության մեքենան։ Այս տեղափոխման հետ կապված այսպիսի խնդիրներ ունենք. սանիտարահամաճարակային նորմերի խախտումը, որովհետև այդ մարզերում այդ բժշկական կենտրոնները, որոնք դիակ են տեղափոխում, չունեն այդքան ավտոպարկում ռեսուրսներ, ավտոպարկը հնացած է, որի արդյունքում հաճախ լինում է, որ երկար ճանապարհ գնալիս նույն շտապօգնության մեքենան դիակ է տեղափոխում, հետո վերադառնում է և այդ շտապ